Ես հարցերի չեմ պատասխանի։ Հիմա կհաղթենք, հետո առանձին հարցազրույց կունենանք։ Արդյունքների մասին ինչ տեղեկություններ ունեք։ Դեռ ընտրատեղամասերը չի փակվել, ինչ արդյունքներ։ Դեռ չի փակվել, բայց ակտիվ մասնակցություն կա։ Իսկ խախտումների մասով ինչ կարող եք ասել։ Չեմ նկատել այնպիսի խախտումներ, որոնք տենց անգամ ընդդիմությունը կբարձրաձայնի, կան թեթև թերություններ, որոնք տեղում անգամ շտկվել են, բայց ինչպես տեսնում եք, հանգիստ ընտրական պրոցես է և կարծում եմ ընտրատեղամասերը փակելուց հետո էլ կարձանագրենք այս իմ ասածները։ Խոյի համայնքապետը Յալոյանը մի շարք ընկերների հետ քաղաքացիական պայմանագրի գրասենյակի մոտ էր, կարծես ուղղորդում էր քաղաքացիներին և բնակչության մեծ մասը այդ կարծիքը ունի, որ լսել եմ տարբեր լրատվամիջոցներից, բայց նաև տեսել եմ, որ որքան է հերքվում նույն բաները, հա։ Այսինքն ասում են, օրինակ մարզպետի նկարը գցել են, ասում են մարզպետը չգիտեմ որտեղ է, այսինքն մարզպետը պետք է այդ համայնքում չլինի, որտեղ ընտրություն է։ Նորմալ կլինի, որ մարզպետը, օրինակ, չգիտեմ, համայնքում չլինի, կամ Խոյ համայնքի ղեկավարը ինչ-որ միտեղ չլինի, կամ պետք է անպայման մենակ կանգնած լինի։ Ուզում եմ ասեմ, որ բոլոր, ինչպես տեսնում եք, թե դիտորդական առաքելությունը, թե ընդդիմադիր լրագրողները ինչ որ իրենց անհանգստացնում է, արձանագրում են և դրանց հետևից գնալը շատ հեշտ է լինելու, այսինքն արձանագրեք և եթե լինեն խնդրահարույց բաներ, բնականաբար ամեն ինչ ուղիղ եթերում տեղի է ունենում, էլի։ Եվ նաև կարծիքներ կան, որ ոստիկանական ուժերը խիստ կուտակումներ կան, դա ինչի հետ է կապվում, ոչ թե հասարակական կարգն են կարծես թե պահպանում, այլ օրինակ Հայաքվեից դիտորդը արձանագրեց, որ քաղաքացին դիմել է խախտումների մասին, ոստիկանը ուշադրություն չի դարձրել, չի արձանագրել։ Տեսել եմ, որ այստեղ ավելի շատ ոստիկան կա, ոստիկանը կողքից խոսում է, ասում է, չէ, տեսեք, իրանք եկել են, ես գնում եմ, կամ ես եկել եմ, իրանք արդեն գնում են, կամ սահմանված է այսքան երկու, երկուսը տեղում են, այսինքն խախտում որպես այդպիսին չկա։ Միգուցե առաջի տպավորությունը մարդու մոտ այնա, որ խախտում է, բայց մարդը շատ լավ է, որ խոսքի ազատություն կա, այդ ամեն ինչը բարձրաձայնում է և տեղում հերքվում է, էլի։ Հետո որ ասում եք ոստիկանական ուժերի կուտակումներ։ Տեսեք, քաղաքական ակտիվ պրոցես է և շատ լավ է, որ ոստիկանությունը կարգ ու կանոնը պահում է, այսինքն այդպես նորմալ չէր լինի, որ այս քաղաքական ակտիվ, ամենաակտիվ պրոցեսների ժամանակ ոստիկանական ուժեր չլինեին, դա նորմալ չէր լինի, հա, իրենք կարգ ու կանոն պահելու համար են։ Ինչ եք տեսել, այսինքն որ մի քաղաքացուն են բան արել, հրել կամ, չգիտեմ, իրենց գործառույթը չեն կատարել կամ բան են, մարդ են բերել ընտրության, ինչ խախտում կա, ինչ խնդիր կա։ Շատ լավ է, որ ոստիկանական ուժերը ակտիվ իրենց կարգը պահպանում են մեր քաղաքացիների համար։ Այնուամենայնիվ, ընտրությունները դեռ չեն ավարտվել, դեռ շարունակվում են, բայց այս պահի դրությամբ դուք ձեր տվյալներով ինչ եք կարծում, Արգիշտի Մեխակյանին կհաջողվի 50+ ձայն հավաքել, թե կլինի Գյումրի 2 կամ Փարաքար։ Տեսեք, նախ Գյումրին ու Փարաքարը տարբեր դեպքեր են և համեմատելի չեն։ Ի նկատի ունեմ ընդդիմությունը այստեղ կմիավորվի։ Տեսեք, ես այսօրվանով չէ, որ պետք է դատեմ, ես քարոզարշավի ընթացքում էլ իմ անձնապես իմ ստացած տպավորություններով որ եթե խոսեմ, ասեմ, որ շատ ջերմ ընդունելություն են եղել բակերում և քաղաքացիները շատ ակտիվ, ես մեկ էլ նման ջերմ ընդունելություն տեսել եմ 20 թվականից առաջ մեր, օրինակ, քարոզարշավի ժամանակ, 18 թվականի դեկտեմբերի մեր քարոզարշավի գիշեր նման ջերմ ընդունելություն, օրինակ, այն ժամանակ եմ տեսել, սենց ակտիվ քաղաքացիների կողմից բոլորը ողջունում են, անգամ ես ձեզ ասեմ, այս վերջին հանրահավաքի ժամանակ, երբ որ քայլերթով եկանք հրապարակ հանրահավաքի, այդ քայլերթի ժամանակ ընդդիմադիր շտաբներից դուրս էին եկել և մեզ ողջունում էին, այսինքն տենց շատ ակնհայտ եղել է, որ օրինակ այդ Հաղթանակ դաշինքի գլխարկով մարդը դուռը բացել է, երբ որ անցել ենք, լսել է Արգիշտի Մեխակյանը, այդ գլխարկով բացել է, ասել է, բայց մեր թեկնածուին էլ դուք կընտրեք, մենք ձեզ կընտրենք, այսինքն անգամ այն մարդիկ, որոնք կարող է ֆինանսավորվում են անգամ այդ մարդկանց կողմից, միևնույն է, շատ ջերմ են վերաբերում պարոն Մեխակյանին և այն, ինչ ես տեսել եմ քարոզարշավի օրերին, ինձ վստահություն է տալիս, որ դա նաև արձանագրվելու է վերջնահաշվարկում, բայց հիմա սպասենք, մեկ հատ քիչ մնաց։ Տիկին Հակոբյան, և ամփոփելով, այսքան մարդիկ են հավաքվել այստեղ, ինչի հետ։ Մեր թիմակիցներն են և Վաղարշապատ համայնքի բնակիչներ են և շատ լավ է, դուք կարող եք տեսնել մեր տարբեր համայնքի ներկայացուցիչներին Երևանից, տարբեր մարզերից և դա խոսում է մեր շատ թիմային լինելու մասին, այսինքն այս նույն մարդիկ նույն Լոռու մարզում, երբ որ ջրհեղեղ էր, գնացել են և օգնում էին այնտեղի մեր թիմին, հիմա ընտրությունը եկել են, այստեղ են օգնում և դա միայն մեր կուռ թիմ լինելու մասին է խոսում։